Իսկ ինչ է առաջարկում ընդդիմությունը այդ դեպքում, եթե մեր առաջարկած օրակարգերը ինքը փորձում է ասել, որ սա խաղաղություն չէ, խաղաղության մասին չէ խոսքը, չգիտեմ, մնացած թեզերը հակադարձում է, ինչ է առաջարկում ինքը, ինչ է առաջարկում ինքը, ունենալ միութենական պետություն, ինչ է առաջարկում ինքը, արժանապատիվ խաղաղություն, արժանապատիվ խաղաղությունը մենք ենք բերել օրակարգ։ Դա մեր ծրագրի, նախընտրական ծրագրի կատարումն է, որ մենք արել ենք։ Ինքը առաջարկում է, երբ որ ասում եմ ընդդիմությունը, նկատի ունեմ բոլորը, ընդդիմադիր դաշտում բոլորը, իրենք նույնն են, նույնն են, նույն կաղապարի մեջ, ուղղակի տարբեր անուններով։ Իրենք սպասարկում են միութենական պետություն ունենալու շահը։ Իրենք միայն այդ թեզն են առաջ տանում։ Իրենց գաղափարը միայն դա է։ Ում անունը կուզեք ասեմ, որ չի սպասարկում միութենական պետության շահը։ Դե նաև արևմտամետ ուժեր կան արտախորհրդարանական, որոնք ավելի շատ հավակնում են դեպի արևմուտք։ Այս պահին ընդդիմադիր, այսինքն ակտիվը, որ հիմա դուրս է եկել փողոցում եւ գոռում է, որ իրենք քաղհալածյալներ են, չգիտեմ, նաև հետապնդվում են եւ այլն, իրենք սպասարկում են այլ երկրի շահը եւ միութենական պետություն ունենալու գաղափարն են կիսում միայն։